Շիրակի հանրային հեռուստաընկերության եթերում իր աշխատանքն է սկսում հետագիս լրատվականը տաղավարում կաշխատի Կարինե Ասատրյանը, բարև ձեզ, թողարկմանը տեղ գտած կարևոր իրողությունները նախամարում տեսաշարով։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության համագումարում միաձայն կուսակցության նախագահ է վերընտրվել Սերժ Ազատի Սարգսյանը, այս շաբաթ կայացել է Հանրապետական Կուսակցության թվով 16-րդ համագումարը։ Միաձայն որոշվել է Գազպրոմ Արմենիա Փակբաժնետիրական Ընկերության կողմից սպառողներին վաճառվող բնական գազի նոր սակագները, տեղի է ունեցել հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի հերթական նիստը։ 88-ի աղետի հետևանքով բնակարաններ կորցրած քաղաքացիների բնակապահովման պետական ԲԳՎ ծրագրի երկրորդ փուլն ավարտված է, վերջնաշամկետը լրացած, ծրագիրը կատարվել է 100%-ով։ 2016-18 թվականների նոր միջոցառումների անցկացման համաձայնագիր Շիրակի մարզպետ Հովսեփ Սիմոնյանն ու Ուլյանովսկի նահանգապետ Սերգեյ Մորոզովը ստորագրել են նոր համաձայնագիր։ Ընթացիկ տարվա հունիսին Արտիկում հեղեղի հետևանքով տուժած ընտանիքները շուտով կավարտեն իրենց բնակարանների շինարարական աշխատանքները, յուրաքանչյուր ընտանիք ստացել է իր գրած վնասին համարժեք գումար։ Հայաստանի առողջապահության նախարարության կողմից իրականացվող օրական մշտադիտարկման արդյունքները վկայում են այս օրերին սուր շնչառական վարակների ակտիվացում դիտվում է հատկապես մանկահասակ երեխաների շրջանում։ Առողջապահության նախարարությունը կրկին հորդորում է մանկական հաստատությունների կազմակերպությունների ղեկավարներին հնարավորինս բացառել հիվանդ երեխաների մուտքը դպրոց և մանկապարտեզ։ Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը տոնել է հիմնադրման 60-ամյակը 1956 թվականի սեպտեմբերի 9-ին խորհրդային իշխանությունը թույլ տվեց Հայաստանում ևս ունենալ հեռուստատեսություն։ Հայաստանի մշակույթի նախարարության նախաձեռնությամբ Գյումրիում Վարդանաճեմյանի հուշարձանի տեղադրման համար հայտարարված երրորդ մրցույթին ևս նոր էսկիզներ չեն ներկայացվել։ Երևանի Կարեն Դեմիրճյանի անվան մարզահամերգային համալիրի մեծ դահլիճում այս շաբաթ կայացել է Հանրապետական Կուսակցության թվով 16-րդ համագումարը, որին հրավիրված էր մոտ 2000 մարդ։ Նրանցից 1800-ը ՀՀԿ պատվիրակներն էին, իսկ մոտ 200-ը հյուրեր։ ՀՀԿ համագումարին հրավիրված էր հայաստանյան 13 կուսակցություն, ինչպես նաև Ռուսաստանի Դաշնության Եդինայա Ռոսիա կուսակցությունը, Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը և Չինաստանի կոմունիստական կուսակցությունը։ Հայաստանի Հանրապետական Կուսակցության համագումարում միաձայն կուսակցության նախագահ է վերընտրվել Սերժ Ազատի Սարգսյանը։ Համագումարի պատվիրակների միաձայն քվեարկությամբ ընտրությունն անցկացվել է բաց և ընդունվել ծափահարություններով։ Այլ թեկնածուներ չեն առաջադրվել։ Համագումարի ընթացքում նախագահ Սարգսյանն իր խոսքում նշել է, որ մեր սահմանադրությամբ էապես բարձրանում է կուսակցությունների դերը հասարակական, քաղաքական կյանքում, այսուհետ ինքնաբերաբար անհետանալու են մարդ կուսակցությունները և ակումբ կուսակցությունները։ Անդրադառնալով նոր կառավարությանը, նախագահը ևս մեկ անգամ վարչապետին և նոր կառավարության նոր անդամներին հայտնել է կուսակցության անվերապահ աջակցությունը։ Հայաստանի Հանրապետության նախագահ, Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանի քաղաքական հարուստ փորձը և մեր մեծ վստահությունը մեր կուսակցության նախագահի նկատմամբ որպես համագումարի պատվիրակ առաջարկում եմ Սերժ Ազատի Սարգսյանին գրանցել որպես Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահի թեկնածու։ Շնորհակալություն, շնորհակալություն, արգելի պատվիրակներ, կան այլ առաջարկություններ։ Առաջարկություններ չկան, շնորհակալություն։ Ինչի՞ շտապ։ Արդեն ասացին չկան, պարոն նախագահ։ Նկատի ունենալով, որ առաջադրվել է մեկ թեկնածու Հայաստանի Հանրապետական Կուսակցության կանադրության համաձայն, թույլ տվեք առաջարկել, որպիսի ՀՀԿ նախագահի ընտրությունը կազմակերպի բաց եղանակով։ Ովքեր են համաձայն, որպիսի ՀՀԿ նախագահի ընտրությունը կազմակերպի բաց քվեարկությամբ, խնդրում եմ քվեարկել։ Ովքեր են կողմ, շնորհակալություն, դեմ, ձեռնպահ, այիմա չեմ շտապում։ Չունենք։ Շնորհակալություն, որոշումն ընդունված է միաձայն, հարգելի պատվիրակներ, ովքեր են համաձայն, որպեսզի Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահի թեկնածու Սերժ Ազատի Սարգսյանը ընտրվի Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահ, խնդրում եմ քվեարկել, ովքեր են կողմ, շնորհակալություն, դեմ, չկա, ձեռնպա, չկա։ Շնորհակալություն, որոշումն ընդունված է միաձայն, այսպիսով Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախագահը ընտրվել Հայաստանի Հանրապետության նախագահ Սերժ Ազատի Սարգսյանը,
Սրտան շնորհավորում ենք ձեզ, պարոն նախագահ, ցանկանում արդյունավետ գործունեություն և բեղմնավոր աշխատանք։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովն այս շաբաթվա նիստում միաձայն որոշել է Գազպրոմ Արմենիա փակբաժնետիրական ընկերության կողմից սպառողներին վաճառվող բնական գազի նոր սակագները։ Ըստ այդմ Գազպրոմ Արմենիայի կողմից կառավարության որոշման համաձայն տարեկան սոցիալապես անապահով ընտանիքների սպառողներին վաճառվող մինչև 600 խորանարդ մետր բնական գազի համար որոշվել է սահմանել 100 000 դրամ վճար ներառյալ ավելացված արժեքի հարկը։ 600 խորանարդ մետրը գերազանցող բնական գազի համար տարեկան 139 1000 դրամ։ Ինչ վերաբերում է ներկայացված նախագծին, կարծում եմ այստեղ ամեն ինչ ասվեց, հարցերի միջոցով ճշգրտվեց, ելույթների միջոցով հստակեցվեց, լրացիչ բան չեմ ուզում ասեմ, ներկայացված նախագիծը դնում եմ քվեարկության, ովքեր են կողմ նախագիծ ընդունելու համար, կարծում եմ քվեարկել։ Թողնել, դեմ։ Քաղաքացիների վրա, բոլոր սպառողների վրա ազդեցությունը կլինի 13 միլիարդ 400 միլիոն դրամ չվճարել։ Այսքան կստանան մեր սպառողները, որից այսքան քիչ կվճարեն սպառված գազի դիմաց համատած նախքին, նո ասենք, սակագնի հետ։ Դա վնասն է ձեր ընկերությունը։ Դա, այո, մեր չստացված հասույթն է լինելու, չստացված հասույթը, որը մենք պետք է ստանայինք, եթե սակագինը չփոխենք։ Մենք նախքինից սկսած, միշտ էլ սկսած փորձել ենք անել, ուղղակի այս պահամգելի նրան, որ մենք ունեցանք հնարավորություն տարանցման, Վրաստանի տարածքով գազի տարանցման, գնի նվազեցման հետ կապված որոշակի ակնկալել, նու ասենք հաստույքներ, եկամուտներ, միջոցներ ֆինանսական, որը կուղվի իջացնելու Հայաստան կոպիտ ասած Հայաստանի Հանրապետություն ներկրող գազի գինը։ 88-ի աղետի հետևանքով բնակարաններ կորցրած քաղաքացիների բնակապահովման պետական ԲԳՎ ծրագրի երկրորդ փուլն ավարտված է։ Վերջնաժամկետը լրացել է։ Ծրագիրն ըստ Շիրակի մարզպետարանի քաղաքաշինության վարչության բնակարանային ենթակառուցվածքների գործունեության բաժնի պետ Տիգրան Հարությունյանի կատարվել է 100%-ով։ Ծանուցված և վկայագրեր վերցրած բոլոր ընտանիքները կարողացել են մինչև ժամկետի ավարտը ձեռք բերել բնակարաններ և տնակներից ու վարձակալված բնակարաններից տեղափոխվել սեփական բնակարան։ 1, 2, 3 Գյումրի քաղաքում, Ախուրյանում 1 և 3։ Այս թվերը նշանակում են, որ բնակապահովման պետական ծրագրի շրջանակներում վկայագրեր են ստացել 1, 2 և 3 սենյականոց բնակարանների շահառուները։ Բնակարանի գնման վկայագիր ծրագրի երկրորդ փուլում 4 սենյականոցների շահառուներ չեն եղել, առաջիկայում ևս չեն լինի։ Իսկ նրանք, ովքեր ծանուցվել վկայագրեր ստացել են սահմանված ժամկետում, կարողացել են կատարել պայմանագրով ստանձնած իրենց պարտավորությունները, այն է՝ գտել են համապատասխան բնակարան, գնել և տեղափոխվել։ Լիաժեք կարող եմ ասել, եւ Գյումրի քաղաքում 101 ընտանիքները եւ Ախուրյանում 36 ընտանիքները բնակարանը ձեռք բերել, ասենք ծրագիրը կատարվավ 100%։ Բնակապահովման պետական ծրագրի այս փուլում հերթացուցակում գտնվող եւ բնակարան ստանալու իր հերթին սպասող 109 ընտանիք է ծանուցվել։ Նրանցից Շիրակի մարզպետարանը ներկայացել պայմանագիր կնքելու վկայական է վերցրել 101-ը։ 8 անոթևան ընտանիք հրաժարվել է վկայագրից տարբեր պատճառաբանություններով։ Հիմնական խնդիրը ընտանեկան անհաշտությունն է։ Ծրագրի իրականացման ընթացքում որոշ հարցեր նաեւ ծագել են վկայագրերը վերցրած շահառուների հետ կապված։ Եղել են խնդիրներ, եղել է հիմնական լիազորագրերի հարցում։ Այս մարդիկ ժամանակին ներգրավել են։ Մեկ սենյականոց բնակարանի համար շահառուին պետությունը հատկացրել է 4,916,250 դրամ, 2 սենյականոցի համար 6,800,750, 3 սենյականոց բնակարանի համար տրվել է 7,101,250 դրամ։ Այդ գումարով բնակարան գնելու հնարավորություն եղել է։ Հնարավոր է եղել 2 սենյակ է, բայց ճիշտ է, թերություններ կա, օրինակ այս սենյակը խոնավ է պատը, թաց է, ջուր է պատը։ Լոգարան կա, տակջուր կա, ու մենք ենք, չկար, ինք մենք ենք, սարկե։ 88-ի աղետից հետո Հակոբյանները նախ տնակում վերջին 5 տարում էլ վարձակալված բնակարաններում են ապրել։ Երկրաշարժի հետևանքով կորցրել են 2 սենյականոց բնակարան, նոր գնվածը ևս 2 սենյականոց է, միայն թե այն 7 հոգու համար անհարմարավետ է։ Կաճող ընտանիք ենք, մեր 2 ախպեր ենք, ախպերս նշանված չէ, ես նշանված եմ 2 տեղ ունի։ Արդեն ինքնուրույն նշանվում է, արդեն ստեղ-աստեղ չենք տեղավորվի։ Այսպիսի խնդիրները շատ են, որ բնակարաններ տեղափոխված ընտանիքներում տարիների ընթացքում աճել են դարձել բազմանդամ։ Պետությունը փոխհատուցում է կորցրած սենյակների թվով բնակարան, միաժամանակ թույլ տալով տնակից բնակարան տեղափոխվող բազմանդամ ընտանիքին 2 տնակի առկայության պարագայում քանդել միայն դրանցից մեկը։ Ընտանիքը կիսվում է, մի մասը տեղափոխվում է նոր բնակարան, մյուսը մնում է տնակում։ Վկայագրով բնակարաններ հիմնականում անոթևանները գնել են Մուշ թաղամասում, եղել են նաև հանրապետության այլ մարզերում և բնակավայրերում բնակարան գնողներ։
Բնակապահովում բնակարանի գնման վկայագիր ծրագրով նաև Ախուրյանում է իրականացվել։ Այս համայնքում վկայագիր է հատկացվել 36 ընտանիքի։ Մինչև ժամկետի ավարտը նոյեմբերի 19-ը վերջիններս ևս կարողացել են բնակարաններ ձեռք բերել։ 100%-անոց արդյունքը ոգևորիչ է նաև դրական հող է նախապատրաստում հեշտացուցակում մնացած մյուս 60 ընտանիքի համար։ Նրանց բնակապահովման խնդիրը պետությունը կլուծի 2017 թվականին։ Շիրակի մարզպետ Հովսեփ Սիմոնյանը և Ուլյանովսկի նահանգապետ Սերգեյ Մորոզովը տարածքային կառավարման և զարգացման նախարարությունում ստորագրել են 2016-18 թվականների միջոցառումների անցկացման համաձայնագիր։ Ուլյանովսկի նահանգապետը Շիրակի մարզպետին հրավիրել է այցելել իրենց երկրամաս աշխատանքային խմբով քննարկելու համագործակցությունը տարբեր բնագավառներում։ Հանդիպման ավարտին Շիրակի մարզպետը Ուլյանովսկի նահանգապետին պարգևատրել է Շիրակի մարզպետարանի հուշամեդալով, իսկ Սերգեյ Մորոզովը ցանկությունների հուշագիր է նվիրել Շիրակի մարզ Սպետին։ Նշենք, որ 2017 թվականին Շիրակի մարզում նախատեսվում է անցկացնել Ուլյանովսկի օրեր, որի ժամանակը քննարկվեն տնտեսական համագործակցության զարգացմանը վերաբերող հարցեր։ Մինչև այս պահը հիմնականում ասեմ, որ Ուլյանովսկի մարզի կողմից Գյումրի քաղաքում վերականգնվել է պահպանելու հուշահամալիրը, մեզ նվերել և մեր քաղաքին, և ինչու՞ չէ նաև ռուս ազգին իրենց ժողովրդի պատմություն պահելու համար։ Ունեցել ենք պայմանավորվածություն, ուրեմն Ուլյանովսկի քաղաքացիայի ուրեմն ինստիտուտ ուսումնարանում մեր ուսանողների ուսումնառությունը և նաև վերապատրաստումը կա։ Ինչ վերաբերում ասում ուզում տնտեսական ոսորտ է, մի քիչ մենք այդտեղ ունենք խնդիրներ։ Այս հանդիպան ընթացքում մենք համաձայնություն ենք ձեռք բերել, որ 17 թվականի հունվարին հնարավոր է կազմակերպել Ուլյանովսկի օրեր, որտեղ որ երևի ես մասնակցեմ նաև մեր գործարարներ և փորձենք նաև ավելի բարձր մակարդակի բարձրացնենք տնտեսական համագործակցությունը։ Հիմնականում հիմա ոսորտ է մշակութային, նաև մենք ունեցել ենք մշակութային միջոցառումներ, այցելել ենք Ուլյանովս, մշակութային և կրթական ոլորտներում է։ Հաստատ ըստ այն, որ նաև այս սրանից հետո մենք կփորձենք նաև ավելի ակտիվացնել տնտեսական հարաբերությունները։ Մեկ երկու բառով կմանրամասնեք հիմնականում ինչ ասել է, հա, ակտիվացնել տնտեսական, միգուցե ձեռնարկատիրություններ։ Հիմա այդ կոոպերացիաների խնդիրը կա, նաև համատեղ ձեռնարկությունների ստեղծումը կա։ Մենք հիմա աշխատում ենք մարզի զարգացման ծրագրի վրա, դեռ մենք վեր կհանենք այն խնդիրները, որոնք որ համատեղելի կլինեն Ուլյանովսկի մարզի նաև տնտեսության հետ, և փորձենք իրականում համատեղել այդ աշխատանքները և ստեղծել, եթե հնարավոր իհարկե համատեղ ձեռնարկություններ, եթե դրա հնարավորությունը չի լինի, իհարկե նաև մեր արտադրանքը արտահանել Ուլյանովս և հակառակը նաև։ Ընթացիկ տարվա հունիսին Արթիկում հեղեղի հետևանքով տուժած ընտանիքները շուտով կավարտեն իրենց բնակարանների շինարարական աշխատանքները։ Դրանց իրականացման համար Հայաստանի Հանրապետության պետբյուջեի ժամանակին բոլոր ընտանիքները ստացել են փոխհատուցում։ Գումարները բնակիչներին փոխանցվել են առանց խնդիրների։ Յուրաքանչյուր ընտանիք ստացել է իր կրած վնասին համարժեք գումար։ Այն հաշվարկվել է իրականացված գույքագրման արդյունքում համապատասխան հանձնաժողովի կողմից։ Այդ պանոս տեսնի ռաջանես, դեջ ռաջի պես կվազենք կոմ, ազենք կոմ, այստեղ թե մինան ես տորներես հարսել, ինչ կնանին, հախա էլ այն վերև է, ես եկա բալինք տանայի ավտոն խոտա ես, հանեն ծելախի դեմից էդ ավտոն, ինչև եկա բալինք վերջերի տեն ինձ հասատ կանին, վերեն լավ ծներից վեր, ոսի ավտոնելու, հախա էլ աշոր, զանգի, երա խոսովսի, Եղ եկին հանին վերև ախորստումը, ունա ապահովյանի։ Եսան կորան հնար այդ պարտիրության, այդ տեստրուվի պարտիրության հրելուկա։ Լևիկ Մողրովյանը մինչորը սահուսարսափով է հիշում այս տարվա հունիսի 24-ի իրիկնապահը, երբ սելավն իր հսկա քարապեգորներ բերելով ավերեց Արթիկի մոտ 2 տասնյակ ընտանիքի բնակարանները, անասնագոմերն ու բանջարանոցները։ Նյութական վնասից բացի ապրած սթրեսի հետևանքով Լևիկ Պապն այսօր կանգնած է առողջական լուրջ խնդրի առաջ։ Մողրովյաններն էլ մյուսների նման կառավարության կողմից ստացել են իրենց կրած վնասին համարժեք փոխհատուցում 3.5 միլիոն դրամ է այս ընտանիքին հատկացվել։ Վերջիններս սակայն գող չեն իրենց բաժին հասած գումարի չափից։ Եթե դիտային թող տուժածներին համավասար տային, ոչ թե մեկին հանեին իսիմուր, մեկին է կցին։ Ձեր հաշվարգը ոնց են արած, ես ասել են, ինչն են հաշվարգել։ Հա, լրիպ տավ, սավ ինչ որ ունիք պճացած, ինչ որ ճարտել է, մեբելներից հետ,
տան եղած ազից է, տաղտուներից է, սա լրիվ հաշվարգեք տարի։ Միրանք են հաշվարգել, նենիք կսե ես խավարջեմ մազպետարանն է հաշվարգել, մազպետարանը կսե ես խավարջեմ ձեր քաղաքապետարանն է հաշվարգել։ Ենի գնոր վրա գտնե, ենի գնոր։ Հրիվ ունեցածս պճացել է, հիշ մի բան չէ մնացել։ Այդ որ դիմաց ընձի հադուցին 3 միլիոն ու կես։ Ռուսաստան եմ եղել, նոր սելավն եղել է, եկել եմ ավտոն հանել ենք, չամբրի միջեն ան, իշխուր կատպես գցած է դուր։ Որ օգտագործելու դարձնելու համար 200-250 դրամ փող է պետք, որ կենանամ սաղ այդ մեջը, դիատեստիկը սաղ քանդած տապած է, որ կենանամ դարձնեմ ավտո։ Զապճաստի է չեն վերցեն, որ տամ զապճաստեն են ավտոն քանդեն, 100,000 դրամի պես ավտոն, 3,500 դոլար տվե առել էի, հեմ մնացել որ 100,000 դրամի տամ քանդոց։ Գումարների բաշխումից քաջատեղյակ է Արթիկի նախկին համայնքապետ Արսեն Աբրահամյանը, ընդգծում է, սելավից տուժած ընտանիքները հավասար չափով գումար ստանալ չէին կարող, քանի որ գումարները հաշվարկվել են յուրաքանչյուրի կրած վնասին համարժեք։ Գումարների բաշխումը կատարվել է ոչ թե իմ կողմից, ոչ թե այլանձի կողմից, ոչ թե վարչապետի կողմից, այլ հանձնաժողովի կողմից, եւ մարդիկ այդ գումարները ստացել են, երբ որ իրենք միամիջապես պետ բյուջեից ֆինանսավորվել են իրենց անձնական հաշիվների վրա, այսինքն որևէ մեկը ինչ որ գանձապա կամ ինչ որ այլ միջանկյալ օղակ մարմին կամանց այդ գումարների բաշխմանը չի մասնակցել, որպեսզի խնդիրներ այդտեղ որևէ խնդիր չկա, բոլորի գումարները բավարար են, որպեսզի իրենք կարողանան իրենց տները նորոգել։ Արտիկում հեղեղումների հետևանքով վնասված շենք շինությունների բնակիչներին աջակցություն ցուցաբերելու նպատակով Հայաստանի Հանրապետության պետբյուջեից ընդհանուր առմամբ հատկացվել էր 22 միլիոն 350 հազար դրամ, սրանից զատ առանձին տողով հատկացում է եղել 2 միլիոն 430 հազար 200 դրամի չափով գյուղատնտեսական կենդանիների եւ մշակաբույսերի ցանկատարածություններին պատճառված վնասի դիմաց աջակցություն ցուցաբերելու նպատակով։ Արվել է ամեն ինչ բնական աղետի հետևանքները մեղմելու եւ տուժած ընտանիքների հոգսը թեթեվացնելու համար, ասում է Արսեն Աբրահամյանը։ Հայամյանը եւ գոհ եւ դժգոհ տանիկները եւ իրենց բնակարանների շինարարությունն են սկսել եւ կարողացել են սելավի պատահած դժվարություններից գլուխ հանել։ Շատերի բակերը դեռ շին հրապարակներ են հիշեցնում, միջ տարեվերջ աշխատանքների մեծ մասը կավարտվեն, դրանք այնուհետ կշարունակվեն գարնան գալուն պես։ Միայն թե այսօր լուրջ մտավախություն ունեն, արտիկցիներն ասում են հեղեղման հիմնական մեղավոր հեղեղատարն այդպես էլ մնացել է խնդրահարույց, անցնող ամիսներին հնարավոր է եղել մասնակի մաքրման աշխատանքներ իրականացնել ընդամենը, մեծ աշխատանքը մեծ գումար է պահանջում, հատկապես վտանգավոր է մարտ ամիսը։ Մի վտանգավոր է, հենց եկա մարտ ամիսը, նորից պետք է գային կրախի առաջ, 20 օր հետո պետք է գային որ վերանորոգման համար, մինչև այսօր պետք է գանել է, մի մարտ ամիսն եկա նորից նույն հեղեղը նույն բանը, բայց ես աշխանի կարող չի անել, ես առանձն հատուկ դեպքերով սպես եղա։ Դարի այո դողով կրնաս քնիս։ Ուղիղ մեր դուրը կերտ, աստեղ մենք 3 տուն ենք։ Այս խնդիրը հնարավոր է առաջիկայում լուծում ստանա, Արթիկի քաղաքապետ Մխիթար Վարակյանն ասում է, զրույց է ունեցել Հայաստանի Հանրապետության բնապահպանության նախարար Արծվիկ Մինասյանի հետ, քննարկվել է գործողությունների ծրագիր կապված սելավատարի մաքրման հետ։ Հիմի ծրագիր ենք ներգրավելու սելավատարերի մաքրման աշխատանքները կատարելու համար, տեսնենք անպայման կաշխատենք սելավատարի մաքրման աշխատանքները կատարել։ Այլ թեմաներից, Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարության կողմից իրականացվող օրական մշտադիտարկման արդյունքները վկայում են, որ այս օրերին սուր շնչառական վարակների ակտիվացում դիտվում է հատկապես մանկահասակ երեխաների շրջանում, ինչն էլ պատճառ է մանկական հիվանդանոցների ծանրաբեռնված աշխատանքի։ Միայն նոյեմբերի 21-ին Հանրապետությունում իրականացված կանխարգելիչ ֆիլտրի արդյունքում հայտնաբերված հիվանդ վիճակում հաճախած մոտ 1800 երեխա տուն է ուղարկվել։ Նրանց տվյալները փոխանցվել է պոլիկլինիկական կազմակերպությունների բժշկական հսկողություն սահմանելու համար։ Հայաստանի Հանրապետության առողջապահության նախարարությունը կրկին հորդորում է մանկական հաստատությունների կազմակերպությունների ղեկավարներին հնարավորինս բացառել հիվանդ երեխաների մուտքը դպրոց և մանկապարտեզ, սուր շնչառական վարակների հետագա տարածումը կանխելու և բարդություններից խուսափելու համար։ Հիվանդությունների վերահսկման ու կանխարգելման ազգային կենտրոնի համաճարակաբանության ոլորտը համակարգող բժիշկ համաճարակաբան Արմինե Անդրյանը հավաստիացնում է, ընդհանուր իրավիճակը հանգիստ է և վերահսկել։ Մենք նաև դուրս ենք գրում բոլոր հիվանդ երեխաների անվանացանկը, որը շարունակաբար արդեն բուժ աշխատողների սպասարկող պոլիկլինիկայի տարածքներում ճշտում ենք նրանց առողջական վիճակը, ախտորոշումները և հսկողություն է սահմանվում սուր շնչական վարակների առավելագույն կաթնե շրջանի չափով մոտ 7-րդ տեղողությամբ, որպեսզի համոզվենք նրանք հիվանդ են, թե ուղղակի վատ առողջ են։
Բժիշկ համաճարակաբան Արմինե Անդրյանը ներկայացնում է մասնագետների կողմից հանրակրթական հաստատություններում սուր շնչառական վիրուսներով և գրիպանման հիվանդություններով պայմանավորված կանխարգելիչ միջոցառումների իրականացման ընթացքը։ Բնականաբար մեծ թվով բացակայության պատճառները մենք ճշտում ենք, թե դրանցից ինչ մասնաբաժին են կազմում սուր շնչական վարակներով տոկոսը, որը 5% նորմայում չպտի գերազանցի, և 5% և ավել շնչական վարակներով դեպքերը ուշադրության արժանի են։ Եվ փորձում ենք մենք բացակայության պատճառները բուժաշխատողների, պոլիկլինիկայի աշխատողների հետ միասին ճշտել, և բոլոր այն երեխաները, այն դպրոցները, որոնք ունեն կարմիր կամ դեղին գունային ինդիկատորի գունավորում, մենք համարում ենք թիրախային, ռիսկային, և ամենօրյա մոնիթորինգ ենք իրականացնում։ Հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնի համաճարակաբաններն արդեն երկու շաբաթ է իրականացնում են ստուգումներ։ Այս երկու շաբթից սկսած նաև ֆիլտրացնող գործընթաց է կազմակերպվել, որը նպատակ ունի բացառել հիվանդ երեխաների մուտքը կրթական հաստատություններ։ Եթե երեխան չի համարվում դեռ հիվանդ, բայց գտնվում է հիվանդության գաղտնի փուլում կամ նոր նախանշանների սկսման փուլում, նա համարվում է վարակիչ։ Քանի որ դեռ չգիտենք ինչ հիվանդության, ինչ վիրուսային վարակի հետ գործունենք, կարևորը նրան ժամանակին մեկուսացնելն է։ Եվ բուժաշխատողի հետ միասին ճշտում ենք բոլոր կասկածելի հիվանդներին, ուղարկում ենք տուն առողջ երեխաներին պաշտպանելու համար։ Մասնագետը նշում է, միջոցառումները կրում են սեզոնային բնույթ, անհանգստության կամ խուճապի կարիք չկա, ռիսկային խմբերի համար պայեստավորված պատվաստանյութի անհրաժեշտ քանակություն է առկա։ Անհանգստանալու կարիք չունենք, սա սեզոնային հիվանդացություն է, ինչպիսի միջոցառումներ էլ որ իրականացնենք, հիմնական կանխարգելումը ընկալ օրգանիզմի ապահովելն է պատվաստանյութերով։ Անհանգստանալու պատճառ չկա, համաճարակաբաների կարծիքը կիսում է նաև դպրոցների տնօրենները։ Բացականների թվերն անհանգստացնող չեն, ամեն ինչ նորմայի սահմանում է։ Ունենք 581 աշակերտ, այսօր բացակայեն ընդամենը 26 հոգին, որը 3-4% է կազմում, բավականաչափ նորմալ թիվ է։ Չունենք այդպես համաճարակային ոչ մի նախանշաններ չունենք։ Գրիպով հիվանդ չենք ունեցել, ջերմությունով հիվանդ չենք ունեցել, նկատվել է 4 երեխայի մոտ հազ ու արագ տուն ենք ուղարկել այդ 4 երեխային, նաև զգուշացրել ենք ծնողներին։ Գյումրու գրեթե բոլոր դպրոցների միջանցքներում 16-ից 17, դասասենյակներում մինչև 21-ից 22 աստիճան ջերմություն է ապահովված։ Շիրակի մարզի բոլոր 166 դպրոցներն ապահոված են ջերմության համակարգերով, այժմ ևս ոչ մի դպրոցական չի մրսի։ Միջանգային պայմանների վատտարացման պատճառով որոշակի դպրոցներ ավելի շուտ սկսեցին ջերմությունը, բայց գիտենք աշնանային հարցագործները համընկավ այդ եղանակների վատտարացման հետ, և ավելի լիարժեք կերպով ջերմության համակարգերը միացրեցին աշնանային հարցագործից հետո։ Այսօր մարզում չկա դպրոց, որ չջերմացվի։ Մշակութային անդրադարձ. Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը տոնել է հիմնադրման 60-ամյակը։ 1956 թվականի սեպտեմբերի 9-ին խորհրդային իշխանությունը թույլ տվեց Հայաստանում ևս ունենալ հեռուստատեսություն, և նոյեմբերի 20-ին եթեր հեռարձակվեց առաջին հաղորդումը։ Երկնագույն էկրանից առաջին անգամ հայ հեռուստադիտողին հայերենով ողջունեց առաջին հաղորդավարուհի ժողովրդական արտիստ Նարա Շլեփչյանը։ Հեռուստատեսության հոբելյանական երեկոյի ընթացքում եղել են նաև պարգևատրումներ։ Կտակցում էին, որ այս կախարդական արկը եկել է փոխելու մեր կյանքը, մեր այսօրը, վաղը, ինչ չէ նաև անցյալի մասին մեր պատկերացումը հետ։ Ամեն բան պատրաստ է կախարդական եթերը սկսելու համար, մնում էր միայն սեղմել կոճակը։ Սեղմվեց կոճակը, և 1956 թվականի նոյեմբերի 20-ին Հայաստանի առաջին հեռուստատեսության հաղորդավարուհի Նարա Շլեփչյանը տվեց առաջին եթերի մեկնարկը։ Աշխարհը 60 տարի դժվար է պատկերացնել, թե արդյոք այսքան հիշարժան կլիներ այդ օրը, եթե առաջին հաղորդավարը չլիներ Նարա Շլեփչյանը։ Հավանաբար ստացվել է։ Ստացվել է, և ժողովուրդը ինձ պատասխանել է իր մեծ սիրով, հարգանքով և բարձր գնահատականով, և որի համար ես շնորհակալ եմ, և երախտապարտ եմ մեր ժողովրդին, և որը համարում եմ իմ կյանքի կարևորագույն ձեռքբերումներից մեկը։
Հայաստանի հեռուստատեսությունը դժվարին ճանապարհ անցավ։ 1973 թվականի մայիսի 1-ից եթեր հեռարձակվեց առաջին գունավոր պատկերը։ Այն ժողովրդի կյանքում բեկումնային իրադարձություն եղավ ու միահյուսվեց մարդկանց առօրյային։ Ասում են, Աստված մարդուն ստեղծել է իր դեմքով ու կերպարով, մարդն էլ ստեղծել է հեռուստատեսությունը իր դեմքով ու կերպարով։ Մնում է այդ դեմքը միշտ մարդկային պահել։ 60 տարի դա մի ամբողջ կյանք, մի կյանք, որտեղ դու հետ ես դառնում ու տեսնում ես, թե դու ինչ ես արել։ Եվ հասկանում ես, որ շատ մեծ ներդրում է թողել մեր հեռուստատեսությունն ու ռադիոն, ես սրտան շնորհավորում եմ, ինձ համար իսկապես այս տոն է, որովհետև շատ փոքր էի, ես հիշում եմ, որ ինչքան անհամբեր սպասում էի բոլոր այդ հաղորդումներին։ Հեռուստատեսությունը մեր կյանքում ինքը երևի մեր ընտանիքի անդամն է։ Հեռուստատեսությունը թեև 60-ամյա է, բայց բոլորովին թոշակառուչը, երիտասարդը, ժպտերես, թռվռում, վազվզում։ Ես լեմ շնորհավորում Շիրակ հեռուստաընկերության նույնպես, քանի որ սա ոչ թե ինչ-որ կոնկրետ մի հեռուստաընկերության 60-ամյա հոբելյան է, այլ հայկական հեռուստատեսության 60-ամյա հոբելյանն է, իսկ հայկական հեռուստատեսությունը իր մեջ պարունակում է բոլոր հեռուստաընկերությունները, այդ թվում նաև հանրայինը։ Հեռուստատեսությունը շատ բարդ և շատ հետաքրքիր մեխանիզմ է և շատ հետաքրքիր ճանապարհ է անցել, առաջին օրվանից աշխատել է առաջին հերթին կրթական հաղորդումների վրա, որպեսզի կրթի հեռուստադիտողին և թելադրի ճաշակ։ Եվ ես շատ կուզեմ, մաղթում եմ այսօրվա երիտասարդության, որպեսզի նույն սկզբունքով այսօր աշխատեն, թելադրեն ճաշակ։ Կառավարության անունից և մեր բոլորի անունից շնորհավորել հեռուստատեսության 60-ամյակին և ցանկանալ, որ այսօր եթերը լի լինի որակով, որակյալ ծրագրերով, լինի բոլորի հաճելի և անբաժան ուղեկիցը և մեր ժողովրդի համար կատարի թե լուսավորչական ու կրթական, թե զվարճութային գործառույթ։ Օպերայի և բալետի ազգային ակադեմիական թատրոնում կայացած հանրային հեռուստաընկերության 60-ամյակին նվիրված տոնական միջոցառումը ոչ միայն առաջին հեռուստատեսության տոնն էր, այն համընդանուր է, քանզի հենց առաջինից է սկսվել հայաստանյան ամբողջ հեռուստատեսային ոլորտի հիմնադրումը։ Մենք այսօր ժառանգորդ ենք այն հեռուստաընկերության, որի նվիրյալներից օրինակ վերցնելով այսօր աշխատում ենք և այս պահին ձեր կողքին ենք։ Ես շնորհավորում եմ Հայաստանի հեռուստաընկերության երախտավորներին, իհարկե նաև այն մարդկանց, ովքեր ցավոք այսօր մեր կողքին չեն։ Շնորհավորում եմ իհարկե Հայաստանի բոլոր հեռուստաընկերությունների աշխատակիցներին, քանի որ սա տոն է մեր բոլորի համար։ Հեռուստատեսությունը խորհրդային ժամանակաշրջանում անցնելով կայացման և զարգացման ճանապարհ կարողացել է ճանաչել տալ հանրությանն իր ինքնությունը, նաև լրջագույն ներդրում է ունեցել անկախության ձեռքբերման գործում։ Ես շատ մեծ և կարևոր եմ գնահատում հեռուստատեսության դերն ու նշանակությունը մեր անկախության գործընթացում։ Ուստի ուզում եմ նաև խոնարհվել հեռուստատեսության այդ տարիների աշխատակիցների առջև։ Գիտեք, շատ դժվար էր, երբ երկրաշարժի տարիներին ցավը սրտում մեր լրագրողները կարողանում էին ապահովել ռեպորտաժներ այդ դաժան և ծանր մարդկային ճակատագրերի մասին։ Շատ դժվար էր, երբ Արցախյան ազատամարտի տարիներին առաջնագծից կարողանում էին հերոսաբար, անznազոհաբար ռեպորտաժներ ապահովել մեր հանրությանը տեղեկացնել մեր հերոսների մասին։ Ես կարծում եմ, սա իսկական հերոսություն է, որը արժանի է խոնարհման։ Երևի թե բոլոր մարդիկ, ովքեր 60 տարիների ընթացքում աշխատել են, ամեն օր կարողացել են հեռուստատեսությունում անել անհնարը, որպեսզի հանրային հեռուստատեսության էկրանից ներկայանան լսարանին հավուր պատշաճ։ Նորագույն տեխնոլոգիան երի դարաշրջանում թվում էր, թե հեռուստատեսությունն իր տեղը զիջելու էր համացանցին, սակայն հայաստանյան հեռուստալսարանը դեռ կայուն է։ Հեռուստատեսությունը դեռևս պահպանում է իր դիրքերը և արձանագրում նոր հաջողություններ, մեծապես նպաստելով նաև հայապահպանության գործընթացի։ Հայաստանի մշակույթի նախարարության նախաձեռնությամբ Գյումրիում Վարդան Աճեմյանի հուշարձանի տեղադրման համար հայտարարված երրորդ մրցույթին ևս նոր էսքիզներ չէին ներկայացվել։ Եթե առաջին մրցույթում 9 գործ էր հանձնվել մրցութային հանձնաժողովի ուշադրությանը, ապա երկրորդ և երրորդ անգամ դրանց թիվը 6-ից չի անցել։ Այսինքն,
քանի աչքան գնա։ Հեսա պայմանական։ Մինչև էս հարթ տեղը, հա, էս ես մարդ եմ, բանկ։ Բանկի հարթակից եմ, բանկ։ Արդեն երրորդ անգամ մրցութային հանձնաժողովն ուսումնասիրում է ռեժիսոր Վարդան Աջեմյանի հուշարձանի առաջադրված էսկիզները, փորձելով ընտրել լավագույնը։ Նախորդ մրցույթները ցույց տվեցին, որ ամեն անգամ աշխատանքների սակավության պատճառով մրցույթը հետաձգելն անօգուտ է, քանի որ ամեն անգամ նոր տարբերակներ ունենալու փոխարեն եղածներ հետս հետ է պակասում։ Մեր հանձնաժողովի ճաները համարձակություն չունեն մոդելանալու այս հարցին, որտեղ նախ արդեն նշեցինք տարածքի առումով շատ դժվար է մեծերի կողքին նորից մի հատ մեծի քանդակ դնել, եւ ինչպես բոլորիս կարծիքի կարծոմին կներ հարցում, որ մեկ-մեկին խանգարում են, մի մենք ինչպես պիտի այդ հարցը լուծենք, որ Աջեմյանը երևա որպես ռեժիսոր։ Մենք մի քանի անգամ քննարկել ենք հարցը եւ հետաձգել ենք ինչ պատճառաբանությամբ, քանի որ շատ պատասխանատու է դա տեղը եւ արցանը իր տեղով եւ ընդրության համար պետք է սխալվել չի կարելի։ Դրա համար մենք փորձում ենք մեծ պատասխանատվությամբ մոդենալ այդ հարցին եւ անգամ սխալ թույլ չտանք։ Փնտրում ենք մեկ լավագույններից լավագույնը։ Լավագույններից լավագույնն այս անգամ էլ չգտավ ժյուրին։ Երրորդ մրցույթին եւս ներկայացված էին այն նույն 6 գործերը, որոնք կային նաեւ նախորդի ժամանակ։ Ընդհանրապես չնչին փոփոխություններով մրցույթին մասնակցած քանդակակորձները ներկայացրել էին իրենց նույն գործերը։ Որոշակի փոփոխություններ, շտկումներ են կատարվել։ Այսինքն մեր քննադատություններից հետո, մեր դիտողություններից հետո որոշակի շտկումներ կատարվել են։ Այն աշխատանքները, որոնք ընդհանրապես արդեն շանս ունեին հաղթելու, արդեն դուրս են եկել մրցույթից, հիմա պայքարում են 6 աշխատանքներ։ Այսօր գնանք եւ կտեսնենք ժյուրի աշխատանքներից հետո կամ փոփենք արդյունքները։ Ժյուրին երկար ուսումնասիրեց աշխատանքները։ Մրցութային հանձնաժողովի անդամ Հասմիկ Իրակոսյանի ուշադրությունն ամենից շատ գրավեց հենց այս աշխատանքը, որն իր պատկերացմամբ մյուսների համեմատ ունի խորը փիլիսոփայություն։ Հայոց արվեստն է աշխարհն ենք ամուր հենված էր այդ արվեստը։ Իրա վրա գծված այս ամբողջ զգեստային մասը նման է վարագույրի թատրոնի, կուլիսների է նման։ Ես այդպես պատկերացրեցի, տեսնում եք այս դարջերը այս ձևով նստած։ Հետո, որ իրա մյուս ձեռքի մեջ կա մտածած գործ, փագ է, ծածկած է, այսինքն չի բացված, ինքը չի ավարտվել, ինքը ունի մտածողություն։ Սա լավ գործ է, հետո իրա դիմային զգացողությունն է սիրում։ Խոսքը նրա մեջ է, մոտեցումն է, կա Կիսանդրի, կա Արձան նստած, կա Արձան կանգնած, ընդհանրապես Արձան, եւ ամեն մեկը իր դրական եւ բացական կողմերը ունեն իհարկե։ Պետք է ծանր թեթև անենք, տեսնենք, որ տարբերակի վրա կարողանանք կանգնել։ Հանձնաժողովին ուշացումով միացավ մշակույթի նախարարության ներկայացուցիչ Կարո Այվազյանը։ Նրա համոզմամբ հանձնաժողովին առաջադրված խնդիրը քաղաքաշինական առումով շատ բարդ է։ Մենք ունենք հուշարձաններ այդ տարածքում եւ խնդիրը դրված, որպեսզի իրար չխանգարի, հիմնական նպատակը դա է։ Բարդ խնդրի առաջ էր կանգնած նաև հանձնաժողովը։ Նպատակ կար ի վերջո կողմնորոշվելու վերջնական լուծում գտնել, թե ինչ տարբերակով է վերջապես ներկայանալու Վարդան Աջեմյանի հուշարձանը Գյումրու դրամատիկական թատրոնի շենքի դիմաց։ Քննարկումները տևեցին շատ ավելի երկար, ի վերջո բոլոր տարբերակները դրվեցին քվեարկության։ Վերջնարդյունքում ձայների 7 կողմ 2 դեմ հարաբերակցությամբ որպես լավագույն էսքիզային նմուշ ընտրվեց քանդակագործ Հարություն Կարապետյանի հեղինակած աշխատանքը։ Ես եթե երազների մեջ լինեմ, կամ եմ առնել այդ նստած քանդակի վրա։ Բայց մի պայմանով, եթե սերզակորձով պատրաստ եմ ունակ եմ հանձնաժողովի անդամների հետ աշխատել։ Ինձ էլ շատ դուր է գալիս այս արձանը, այդ չեմ ուզում կրկնեմ իր ամեն ինչի հետ, ինձ հասկացողություն կան, սա ավելի շատ ինչ հիշեցնում է հանդիսատեսին սպասող Վարդան Աջեմյանը։ Հենց այդ հանդիսատեսին սպասող Վարդան Աջեմյանի քանդակի էսկիզն էլ կուղարկվի Երևան մշակույթի նախարարություն հաստատման նպատակով։ Այսքանն էինք առանձնացրել այս շաբաթ ունեցած կարևոր իրադարձություններից։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։